Ես քիչ առաջ դիմակավորված պատրաստ են ժողով։ Հա։ Այմա վարման կարգով։ Պարոն Խաչատրյան, քիչ առաջ դիմակավորված ոստիկանները կոտրել են ներկայացադարպասները, արգրավել Շահրամանյանի ծառայողական մեքենան։ Դուք էստեղ տեսնում եք հաղական հրանք, դա տեղի ունեցել այն ժամանակ, ըստ փաստաբանի, երբ Շահրամանյանը հարցաքննության է կանչել։ Ոչ թե արգրավել են, այլ առևանգել են, որովհետև որքան որ ես գիտեմ, որևէ փաստաթուղթ, որևէ որոշում վճիռ չի եղել, ինչին ինձ իրավունք է տալիս մեքենան արգրավելու։ Այսօր սա եղել է ուղղակի առևանգում։ Իսկ բուն հարցին, այո, իհարկե, սա բացառապես քաղաքական ուղերձ է, գոված Ադրբեջանին, որ տեսնում եք մենք ձեր բոլոր հրամանները հելոհնազանդ կատարում ենք։ Ուղերձ է նաև արցախցիներին, որ արցախցիները որևէ ներգրավվածություն չունենան Հայաստանում տեղի ունեցող քաղաքական եւ հանրային գործընթացներին, վախեցնելու հերթական մի ժեստ է, վստահ եմ, որ ձախողվելու է։ Պարոն Խաչատրյան, նախորդ շաբաթ Սամվել Շահրամանյանը դատարանի բակում փոքր կերպասելի ցուցակագրերի հետ ասաց, որ առաջիկայում հրապարակայնորեն կանդրադառնա Նիկոլ Փաշինյանին իշխանության որոշ շրջանակների արված հայտարարություններ, արդյոք սա նաև դրան է ուղված, որ որևէ հարցազրույց հայտարարություն չտա այդպես Սամվել Շահրամանյան եւ որևէ բան չասայ, որը իհարկե բացարձակապես չեմ բացառում այդ ամեն ինչը, իհարկե սա նաև դրեցնելու նպատակեր է դապնդում։ Իշխանությունները Արցախյան պատերազմի 44-օրյա պատերազմի ծագման եւ ընթացքի մասին անկան ստեր են պատմել, որ իհարկե իրենք ամենևին չեն ցանկանա, որ այդ ստերը ներկացվեն։ Պարոն, դուք խորհրդարանում դեմ հարց պատասխան կամ այլ տիպի բարձրացնելու եք այս հարցը, որովհետև հասկաս կա, հա, վարկաս կա, որ սա վերջի չի կարող շարունակվել։ Կարծում եմ դա իրատեսական վարկաց է, այս իշխանությունները ամեն ինչ անում են առաջին, որպեսզի արցախցիների օրինական ընտրված իշխանությունները, Արցախի ներկայացուցիչներ օրինական այստեղ չկարողանան որևէ գործունեություն իրականացնել, որպեսզի Արցախի մեր հայրենակիցները չունենան ղեկավարություն եւ որպես առանց ղեկավարություն մնացած մարդուկ լինեն չկազմակերպված եւ վերջիվերջո Հայաստանի Հանրապետությունից դուրս գան։ Ինչը որ մենք ցավոք սրտի ականատես ենք լինում, ինչի որ ականատես ենք լինում, հազարավոր արցախցի մեր հայրենակիցներ դուրս են եկել Հայաստանի Հանրապետությունից, մտավախություն ունեմ, որ դիպլոմատական տարվա ավարտի հետ կապված ավարտից հետո խոսքը կմեծան, որովհետև շատերը սպասում են, որ երեխաները դպրոցն ավարտեն, հետո հեռանան։ Այո, այս իշխանությունների համար արցախցիները, Արցախի հարցը ռիսկ է, եւ իրենք ամեն ինչ կանեն, որպեսզի չեզոքացնեն արցախցիներին, չեզոքացնեն այս ռիսկը։ Ստեղ էլ իրանք եւ Ալիևը նույն էջի վրա են, երկուսի համար էլ, երկու իշխանությունների համար էլ։ Արցախը ճշնամի է, Հաշինյանը խոստովանել է, որ Արցախը թոկ էր Հայաստանի վզեն եւ ամեն ինչ անն է, որպեսզի այդ թոկը կտրի։ Ցավոք սա։ Հետեւաբար կենսական անհրաժեշտություն է Նիկոլ Փաշինյանին կամ սեփական տուն ուղարկել, կամ ուղարկել Բաքու Ալիևին տուն։ Կարծեմ ընդեղ իրան կդիմավոր է։ Խաչատրյան, մինչև Արցախի բռնազավթում Ադրբեջանում կար կեղծ կառավարական մեխանիզմ, որ իբրև Արցախի նախագահը, չգիտեմ, Շուշի քաղաքապետ եւ այլն, բայց այսօր Արցախի իրական կառավարությունը Հայաստանում նման վերաբերմունքի է արժանանում։ Արդյոք սա այսպես պետք է շարունակվի եւ ինչպես պետք է Արցախի կառավարությանն այստեղ ընդունեն իրական ձևով։ Ճիշտ նկատեցիք, ադրբեջանցիները ստեղծել էին կեղծ ինչ-որ կառավարություն, կեղծ ներկայացուցիչ, որը ցավոք սրտի անունամտքիցս թռավ, մի քանի ամիս եղել է Շուշիի վարչակազմի, Շուշիի գործադիր մարմնի ղեկավարը։ Այսինքն չի ունեցել ներկայացուցչական որևէ գործառույթ եւ որևէ օրենքով իրավունք չի ունեցել ներկայացնել
Ադրբեջանի ներերեցությունն Արցախի հանրապետությունում ադրբեջանցի փոքրամասնությանը։ Այստեղ մենք ունենք դրամագծային հակառակ իրավիճակ, ունենք օրենքով սահմանադրության համապատասխան ընտրված եւ կառավարությունով ձևավորված իշխանություն ունենք, որոնք ներկայացում են Արցախի հանրապետության ժողովրդին։ Եվ կրկնում եմ, փորձում են ուղղակի ժողովրդին թողնել անգլուխ առանց իշխանությունների։ Իսկ առանց ղեկավարության, առանց իշխանության, առանց առաջնորդության մնացած ժողովուրդը բնականաբար չի կարող կազմակերպել եւ ցավոք սրտի հակված կլինի, հակվածություն ունի լքել Հայաստանի Հանրապետությունը, նա մանավանդ Հայաստանի Հանրապետության կողմից իրականացող այդ ծրագրերը, որոնք իբրև թե կոչված են ապահովելու Արցախ տեղահանված բռնի էթնիկ զգման ենթարկված Արցախի մեր այնակիցների բնականոն կյանքը, կենսագործունեությունը Հայաստանի Հանրապետությունում, ինչպես կյանքն է ցույց տվել, զախողվել։ Պարոն Խաչատրյան, վերջի շրջանում Արցախահայերին մեղադրում են բոլոր հնարավոր եւ անհնարին մեղքերը գործելու մեջ, դրա վերաբերյալ բազմաթիվ ռեպորտաժ տեսանյութեր են սարքում եւ թողարկում։ Այստեղ Հայաստանում այդ մարդկանց իրավունքները ով պետք է պաշտպանի։ Առաջինը Արցախցիները հայեր են, ճիշտ այնպեսի հայեր են, ինչպես ես եւ դուք եւ մենք այստեղ բոլորս հավաքված։ Հայաստանի իշխանությունները հայ ժողովրդի պաշտպանը պետք է լինեն։ Պատգամավորները, որոնք այսօր կան, իրանք երթում են տալիս համազգային նպատակների իրականացման համար։ Իրանց համար Հայաստանի չկա, հայ ժողովրդի համահայկական նպատակներ չկան։ Իրանց միակ նպատակը սեփական աթոռը պաշտպանելն է։ Եվ դրա համար իրանք չեն խոշում ամեն տեսակի ստից եւ զզվելիս սարկաս կապիկություններից։ Իրանք փորձում են Հայաստանի բնակիչներին թշնամացնել Արցախի մեր հայրենակիցների հետ։ Փորձում են ամենգերբ Արցախի մեր հայրենակիցների կյանքը Հայաստանում անհարմար դարձնել, որպեսզի այդ մարդիկ օր առաջ հեռանան Հայաստանից։ Իրեմ ասում, Հայաստանի իշխանությունը եւ Ադրբեջանի իշխանությունները հավասարապես թշնամական վերաբերմունք ունեն Արցախի մեր հայրենակիցների նկատմամբ, ինչ որ ադրբեջանցիները։ Իսկ ինչ ատելություն է, վախ է այդ վերաբերմունքը ինչի՞ է դառնում։ Վախ է ատելությունը։ Երկուսը միասին։ Շնորհակալություն։ Հիմա ոչ մի չի կարող։